Շնորհակալություն Էդգար Ղազարյան, համեցեք։ Տիգին փոխնախարար, ձեր նախարարության ենթակայության տակ է գտնվում Խարբերդի մասնագիտացված մանկատունը։ 2023 թվականի դեկտեմբերի 22-ին Խարբերդի մասնագիտացված մանկատունը այցելել գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը, գլխավոր դատախազի տեղակալներն ու դատախազության աշխատակիցները։ Դրանից այդ տեղեկատվության աղբյուրը դատախազության պաշտոնական կայքն է, հրապարակվել է լուսանկարներ, տեսանյութեր, դատախազի, նրա տեղակալների, աշխատակիցների ընդեղ գտնվելու վերաբերյալ։ Դրանից ընդամենը 4 օր հետո նույն հաստատությունը այցելել վարչապետի տիկին Աննա Հակոբյանը, որին ուղեկցել են նաև կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը, գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը, մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը և դուք։ Ես ուզում եմ իմանալ, թե ով է իրավունք տվել իրենց պաշտոնական լիազորություններով այդ հաստատության հետ որևէ առնչություն չունեցող դատախազին, նրա տեղակալներին, այլ նախարարների, քաղաքական գործիչների մուտք գործել հատուկ նշանակության տարածք, շփվել անպաշտպան ծնողական խնամքից դուրս գտնվող երեխաների հետ, որոնք գտնվում են ձեր հոգատության ներքո, և այդ տեսանյութերն ու լուսանկարները տարածել քաղաքական նպատակներով։ Դուք իսկ կարող եք ասել Հայաստանի Հանրապետության դատախազության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի որ հոդվածն է իրավունք տվել գլխավոր դատախազին կամ նրա տեղակալ դատախազներին զբաղվել ծնողական խնամքից դուրս գտնվող հատուկ կարիք ունեցող երեխաների հետ շփումներով, նույնը վերաբերվում է նաև քաղաքական գործիչներին և նրանց կանանց։ Վարչապետը մեր գործադիր իշխանության ղեկավարն է, մեր իշխանության այլ թևերը նույնպես ունեն ղեկավարներ։ Հիմա ասենք, եթե ազգային ժողովի նախագահի կինը նույնպես ցանկանա այցելի ձեր ենթակայության մանկատներ, հիմնարկներ, կամ ասենք տեղական իշխանությունների ղեկավարների կանայք, ասենք ինչ-որ մի քաղաքապետի կին, կամ մեկ այլ, ենթադրենք կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի կինը, բոլորի առջև դուք պատրաստ եք բացելու այդ հաստատությունների դռները և հնարավորություն տալու շփվել այդ երեխաների հետ ոչ միայն, այլ նաև օգտագործել առանց այդ երեխաների կամքը կարծիք հաշվի առնելու նրանց լուսանկարները, նրանց մասնակցությամբ տեսանյութերը քաղաքական, քարոզչական նպատակներով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Ղազարյան։ Իրականում, ասեմ ավելին, մեր հաստատությունները բաց են, դրանք փակ տիպի հաստատություններ չեն։ Հաստատությունները երկու տեսակ են իրենց կառուցվածքով, այո, մենք ունենք մասնագիտացված հաստատություններ, ինչպիսին օրինակ Խարբերդն է կամ Գյումրին է կամ Մարիի Զմիռնանը և մյուսները, որտեղ զուտ երեխաների առողջական վիճակով են իրենք դասակարգվում, բայց ասեմ ավելին, դուք տեղեկացված չեմ ամուսնացած եք, թե չէ, կարող եք ձեր տիկնոջ հետ էլ այցելել մեր հաստատություն, որտեղ դրանք բանտային խցեր չեն, դրանք հաստատություններ են տան սկզբունքով, որտեղ երեխաները կարող են հյուրընկալել ցանկացած մեկի, ով այդ պահին չունի որևէ վիրուսային վարակ և չի կարող վնաս հասցնել երեխաների առողջությանը։ Այլ մեկնաբանություն, կարծում եմ, այստեղ հնչեցնելու իմաստ չկա, բոլորը, ովքեր որ որոշակի, այսպես ասեմ, առողջական վիճակով իրենց պայմանավորված չունեն սահմանափակումներ, երեխաների առողջությանը վնասելու, կարող են այցելել, թե նոր տարվա միջոցառումները իրականացնելու համար այցեր կազմակերպել կամ առօրյա ուղղակի երեկոյան թեյախմության։ Մենք ուղղակի արգելում ենք սնունդ տանել ընդեղ իրենց հետ, այնպես որ ուղղակի սիրով բոլոր ցանկացողներին կարող եմ հրավիրել, որովհետև երեխաները շփման կարիք ունեն, իրենք ներառվում են համայնքներում, բոլորը բացառապես առողջական վիճակի բերումով բացառությամբ պալիատիվ խնամքի երեխաները, ովքեր որ տնային ուսուցման են, այսպես ասեմ, շրջանակներում են իրենց ուսուցումը մշակութային և մյուս միջոցառումներին մասնակից դառնում, ազատ ելումուտ ունեն, թե իրենք դուրս և թե մենք հյուրընկալում ենք բոլորին։ Գներեք, ուղղակի պարզաբանման համար, Ադրբեջանի գլխավոր դատախազ Կամրան Ալիև Բայրամ Օղլին, եթե ցանկություն հայտնի այցելի Խարբերդի մանկատուն, դուք թույլատրեք։ Ղազարյան, ես առաջարկում եմ մեր քննարկումը պահել ադեկվատության շրջանակներում և առաջարկեցի ձեզ և ձեր տիկնոջը այցելել։ Շնորհակալ եմ։ Համացեք, առաջ